Որոնք են կոռուպցիայի դեմ պայքարի մասնագիտացված միջազգային իրավական ակտերը։ Բազմաթիվ միջազգային կոնվենցիաներում, պայմանագրերում դուք կարող եք տեսնել նորմեր, որոնք առնչվում են կոռուպցիային, բայց բուն ուղղվածություն ունեցող, որոնք զուտ վերաբերում են կոռուպցիային եւ որոնց անվանումներում նույնիսկ կարող եք հանդիպել, դա ՄԱԿ-ի կոնվենցիան է կոռուպցիայի դեմ պայքարի մասին, նաեւ Եվրոմիության արդեն շրջանակներում, եթե նայենք եվրոպական կոնվենցիաները, դա կոռուպցիայի դեմ պայքարի քրեական իրավունքի մասին կոնվենցիան եւ քաղաքացիական իրավունքի մասին կոնվենցիան կոռուպցիայի դեմ պայքարի մասին։ Նաև դրան ավելացնենք փողերի լվացման դեմ պայքարի իրականացման կոնվենցիան։ Իսկ ինչ եք կարծում, այդ կոնվենցիաները որքանով են օգնում մեր իրավական ակտերն ավելի լավը դարձնել։ Բնականաբար միջազգային կոնվենցիաներ իրենց արտացոլումը գտնում են մեր օրենսդրության մեջ եւ նրանք նպաստում են բարելավմանը։ Այլ խնդիր է, որ իրավակիրառ գործնեության ընթացքում դիարժեք չեն անցալում նորմի հաստատի կատարածման գործընթացը, ինչպես նաև հենց իրավաստեղծ գործընթացում տեղի են ունենում բացթողումներ, թերություններ, մասնավորապես նորմը լիարժեք չի արտացոլվում օրենսդրության մեջ։ Փոխվում են տերմինները, փոխվում են բառեր եւ իմաստով զրկվում են միջազգային կոնվենցիայի արտահայտված իմաստը։ Հայաստանը որքանով է կատարում կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային կոնվենցիաներով ստանձնած պարտավորությունները։ Ոչ մի պետություն այսօր չի կարող ասել, որ իր ստանդարտ պարտականությունները լիարժեք կատարել է։ Հայաստանը նույնպես բացառություն չէ այդ առումով, քայլեր բնականաբար կատարվում են, եւ այս կտրվածքում, երբ որ նայենք, ես կարող եմ հանձնել քրեական օրենսգրքի կատարելագործման գործընթացը, որ անընդհատ փոփոխություններ են կատարվում, եւ օրենսդրությունը միջազգային չափանիշներին բերելու առումով համապատասխանությունը առկա է, քայլերը մի քիչ ավելի դանդաղ են կանխարգելման կտրվածքով, այսինքն կոռուպցիայի կանխարգելման, պայքարի իրական արդյունքներ տեսնելու առումով, բայց օրենսդրությունը բերվում է միջազգային չափանիշների պահանջներին։ Քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծում ապօրինի հարստացման մասին խոսք չկա։ Ինչ կտար մեզ այդ նորմի սահմանումը։ Հայաստանի Հանրապետությունը վերապահում ունի կոնվենցիային եւ նման պարտականություն այս պահին չի ստանձնել, որ քրեական պատասխանատվություն սահմանի ապօրինի հարստացման համար։ Դա ժամանակի խնդիր է։ Եվ դա միայնակ Հայաստանի Հանրապետությունն չէ, բազմաթիվ երկրներ այսօր դեռ պատրաստ չեն քրեական պատասխանատվության սահմանմանը, որտեղ հասկացեք, որ դա միայնակ քրեական պատասխանատվության սահմանում չի, դա նաև դրա կիրառման ընթացակարգ է, ինչ իմաստ ունի սահմանել նորմ, եթե դեռևս չեմ պատկերացնում, թե ինչ մեխանիզմով պետք է իրականացվի դրա դեմ պայքարը։ Որպես իրավաբան փորձագետ, Հայաստանը կոռուպցիայի դեմ պայքարում ինչ հաջողությունների է հասել։ Բնականաբար այն, որ քայլեր են կատարվում պետական մարմինների գործունեության թափանցիկությունը ապահովելու նպատակով, դրան գովելի են։ Այլ խնդիրը, թե ինչ կանով է բնակչությունը դեռ գոհ կատարված փոփոխություններից եւ ինչ կանով է գնահատում, որ դրանք արդյունավետ են։ Մի բան է կատարված փոփոխությունը եւ լրիվ ուրիշ բան կատարված փոփոխության գնահատականը։ Հետեւաբար, երբ որ մենք խոսում ենք զուտ հասարակության անդամի կտրվածքով, բնականաբար հասարակության անդամը դեռևս լիարժեք գոհունակություն հայտնել չի կարող, բայց որ քայլեր արվել են, որ դրական տեղաշարժեր նկատմամբ կարծում եմ, որ անհերքելի է, պարզապես հաշվի առնեք նաև թե քանի տարվա կտրվածքով։ Դիտարկենք անկախացումից հետո։ Անկախացումից հետո, եթե նայենք այն, որ այսօր պետական շատ պաշտոնների զբաղեցման գործընթաց կանոնակարգված է օրենսդրորեն, այն հանգամանքը, որ նույն փոհերի ընդունելության կարգն է փոփոխված, սահմանվում են չափանիշներ եւ գնահատման կտրվածքով, սահմանվում են լրացուցիչ պահանջներ տեղեկատվության ազատության ապահովման կտրվածքով, սրանք բոլորը դրական քայլեր են, բայց այլ խնդիր է, թե ինչ կանով է մեր ակնկալիքը եւ այսօր առկա իրականությունը իրար համապատասխանում։